Բարև ձեզ բոլորին։ Մինչ այսօր մենք ձեռք ենք բերել բավականին գիտելիքներ, եկեք դրանք կպցնենք իրար ու փորձենք սարքել մի հատ հետաքրքիր խաղ։ Ուրեմն գիստիկի նոլիկի կամ Tic Tac Toe, հույսով եմ բոլորը ծանոթ եք, դա ասենք մի խաղացողը X անում, մյուսը նոլիկ, հետո էլի X, ասենք թե նոլիկ, մյուսը անում է X և խնդրեմ, քանի որ շարելը ուրեմն նույն գծով նա հաղթում է։ Համոզված եմ բոլորը խաղացել եք, գիտեք այս խաղը, եկեք փորձենք ուրեմն նրանց ստեղծել։ Ուրեմն խաղի դեպքում մեզ պետք է ոնց որ երեք կարևոր մաս, հա, կոդի մեջ։ Մի մասը դա այնը, որ մեզ պետք է ինֆորմացիա ապահել խաղի մասին, խաղի իրավիճակի մասին։ Տախտակի, տախտակը, ասենք, քարերը որտեղ են տախտակի վրա, որն է X, որն է 0, հա։ Ում հերթն է, այս ամենը ինֆորմացիա է, արժեքներ են, որը մենք պետք է ուրեմն հիշենք։ Երկրորդը մեզ պետք է ինչ-որ մեխանիզմ, որպեսզի ուրեմն user-ի կամ օգտագործողի հետ առնչվենք, հա, ցույց տանք տախտակի իրավիճակը, որ ստանանք, ասենք, հաջորդ քայլը օգտագործողից եւ այլն։ Եվ վերջինը, իհարկե, մեզ պետք է խաղի լոգիկա, հա, որը կորոշի ուրեմն այդ քայլը, որ արել են ճիշտ է թե չէ, քանի որ օրինակ քարը քարի վրա իրանք չունենք դնել, խաղը ավարտվեց, ով հաղթեց եւ այլն։ Այդ ամեն ինչը ոնց որ ընդհանուր լոգիկա է։ Okay, եկեք սկսենք։ Ուրեմն նախ եւ առաջ մենք գիտենք, որ ուրեմն տախտակը, քանի որ ոնց որ երկչափ է, հա, կարելի է իրան ոնց որ որպես դե մենք զանգվածների մասն ենք խոսել, եկեք ուրեմն զանգված մի հատ սարքենք, որի մեջ կլինի 3 հատ զանգված։ Ուրեմն ոնց որ գլխավոր զանգվածը կունենա տողերի զանգված, հա, իսկ ամեն տողի մեջ ուրեմն կլինեն այդ ոնց որ 3 սյուների արժեքները։ Եկեք ուրեմն պատկերացնենք ոնց է սա կլինի։ Let board, տախտակ, հա, իր մեջ կլինենք, կդնենք մի հատ զանգված, որը կունենա ուրեմն 3 հատ զանգված, եւ որպեսզի ուրեմն ակնհայտ լինի ինչա կատարվում, եկեք ուրեմն դադարք արժեքներ դնենք ամեն ուրեմն այդ բլոկի մեջ, հա։ Դադարք արժեքը թող լինի ուղղակի սենց գծիկ։ Okay, ուրեմն մեզ պետք է 3 հատ սրանից, չէ՞։ Ահա, ինչ որ sense մի բան, եւ իհարկե, քանի որ ամեն տողի համար է սա պետք, մենք ունենանք sense մի բան։ Ահա, խնդրեմ, հիմա նույնիսկ նայելով ուրեմն կոդին, տախտակը ակնհայտ է, հա, ուրեմն այս տախտակն է մեր ընդհանուր, որը ամբողջովին դադարք է սպայն։ Okay, դա հիմա եկեք մի հատ մեխանիզմ հորինենք, թե ինչպես կարելի է ուրեմն այս տախտակը նկարել էկրանի վրա։ Այսինքն, միջև դա երկու դետալ եմ ուզում ձեզ պատմեմ։ Ուրեմն նախ եւ առաջ, ինչպես գիտենք, մենք alert-ով կարող ենք ինչ-որ ինֆորմացիա նկարենք էկրանի վրա։ Այսինքն ես եթե գրեմ բարև ձեզ, հա, սա աշխատացնեմ, նա էկրանի վրա, ուրեմն պատոհանի մեջ կգրի բարև ձեզ։ Այդ բոլորը գիտենք շատ պարզ։ Հիմա նայեք, որպեսի ստեղծեմ նոր տող, ես կարող եմ այսպես անել, նայեք, առաջ n, այդ առաջ այդ գծիկը n, դա նշանակում է new line, հա, նոր տող։ Այսինքն այս դեպքում, եթե ես սա աշխատացնեմ, նայեք ինչ կլինի։ Բարև, հետո գնաց նոր տող ու գրեց մնացածը, ձեզ, այսինքն այսքանը գրվեց, գնանք, ուրեմն այսքանը գրվեց առաջին տողի վրա, սա ասեց, օքեյ, գնա նոր տող, եւ այդ նոր տողից նա շարնակեց եւ գրեց ձեզ, օքեյ։ Այդ առաջին դետալը, որը արդեն հիմա պատկերացնում եք, ուրեմն փաստորեն, երբ որ մենք ուրեմն այս գրատախտակը նկարենք, մենք կարող ենք առաջին, ուրեմն շարքը նկարենք, գնանք հաջորդ տող, հաջորդ շարքը, գնանք հաջորդ տող, հաջորդ շարքը, եւ այդպես մենք ունենանք ուրեմն մեր գրատախտակը նկարված alert-ի մեջ։ Դա առաջին դետալը։ Երկրորդ դետալը։ Ուրեմն եկեք board-ի մասին մոռանանք մի բան, պատկերացնենք, մենք ունենք ինչ-որ մի զանգված, հա, ինչ-որ անկապ արժեքներ են մեջը։ Սա եթե մենք alert անենք, նայեք, մենք գիտենք, որ array-ը ունի իր վրա կպցրած, հա, իր վրա length հասկացողությունը։ Length-ը դա արժեք է, որը մենք ասի մոտավորապես, ասենք, այդ array-ի չափը, հա, որը վերջին index-ն է plus 1, ինչպես հիշում եք։ Այսինքն սա եթե հիմա ես alert անեմ, ահա, կստանամ 3։ Բացի այս արժեքից, array-ը նաև ունի իր վրա ֆունկցիաներ։ Okay, հիշում եք ֆունկցիաները, դա հրամաններ են, որը անում են ինչ-որ գործողություն։ Ուրեմն այդ հրամաններից մեկը, իրականում տարբեր հրամաններ կան այս array-ի վրա, բայց իրանցից մեկը կոչվում է join։ Join-ը նշանակում է միացնել, հա։ Join։ Ահա, այսպես։ Հիշեք, որ միշտ ֆունկցիան կանչում ենք ուրեմն վերջում փակագծերով, որի մեջ մենք կարող ենք ինչ-որ արժեք տանք։ Ուրեմն join-ը ինչ է անում։ Join-ը,
վերցնում է բոլոր անդամները array-ի, իրանց վերածում է տեքստին եւ կպցնում է իրար ինչ որ մի ուրիշ տեքստով։ Ինչ տեքստով։ Եկեք փորձենք նայել։ Ուրեմն ստացանք 5 2 6, բայց մեջտեղները տեսնում եք ստորակետ կա։ Այ այս տեքստով այն կպցնում։ Այսինքն տեքստի մեջ ստորակետ, մեջտեղները դնում է եւ կպցնում է իրար։ Եթե մենք ուզում ենք այս մեջտեղի արժեքը փոխենք, ոչ թե լինի ստորակետ, այլ ինչ որ ուրիշ բան, մենք դա կարող ենք տանք join-ին որպես պարամետր, որպես արժեք։ Այսինքն մենք ստեղ եթե տանք, չգիտեմ, 666, չէ, 666 չէ, եկեք ինչ որ լրիվ ուրիշ sense բաներ, անկապ, հա։ Եկեք հիմա run անենք։ Տեսնում եք, մենք հիմա մեջտեղի արժեքը փոխեցինք, այլևս ստորակետ չի, այլ այն տեքստն է, որը մենք տվեցինք join-ին որպես պարամետր, որպես պարամետր, հա, որպես արժեք։ Okay, այսինքն join-ով մենք կարող ենք կպցնենք array-ը, array արժեքները իրար, ինչ որ ուրիշ տեքստով մեջտեղները եւ ստանանք ինչ որ տեքստ։ Եվ այդ տեքստը մենք կարող ենք հանձնենք alert-ին, որպեսզի նա նկարի պատոհանի մեջ։ Ուրեմն ի՞նչ է ստացվում, որ մենք կարող ենք, այսինքն, եթե մենք ուզում ենք IS ինֆորմացիան նկարենք էկրանի վրա, մենք կարող ենք անենք այսպես, նայեք, alert board 0, board 0-ն դա առաջին արժեքն է, չէ՞, գնենք։ Դա առաջին արժեքն է S array-ի մեջ, որը կլտա S array-ը։ Okay, այս զանգվածը։ Okay, հիմա ստեղ կարող ենք S array-ին ասենք դա join եւ իրար մեջ տանք ինչ որ տեղ, ուղակի։ Մենք run ենք անում։ Ահա, խնդրեմ, ունենք ուրեմն S արժեքը ու S կպցրած մեջ տեղը, հաջորդ արժեքը եւ այդ կպցրած մեջ տեղը եւ վերջին արժեքը ու բաց։ Շատ բաց։ Okay, հիմա եկեք նենց անենք, որ հիմա դրան կպցնենք հաջորդ հաջորդ տողը, հա, հաջորդ շարքը։ Այսինքն այս մեկը։ Այդ ո՞նց ենք անում։ Վերցնում ենք հաջորդ շարքը, այդեղավ 1, եւ անում ենք դա join։ Էլի էս նույն, այ կնեք։ Էլի էս նույն բանով։ Հիմա ինչ կլինի։ Միրոպե, board տտտ join, ինչ որ բան սխալ եմ արել, մի վարքան board 1 board dot join, հալո, եկեք մի հատ տեսնենք ինչ է կատարվում։ Ա board չէ, board չէ, այլ oops board, board, ահա, այ մա աշխատի։ Okay, հիմա ինչպես տեսնում եք, բոլորը ոնց որ իրար հետևից հենց կպցրած են, բայց մենք դա չենք ուզում, մենք լավ կլինի, որ հաջորդ տողը լինի հենց հաջորդ տողի մեջ, չէ՞, հաջորդ շարքը լինի հաջորդ տողի մեջ։ Այսինքն մենք ստեղ մեջտեղը կարող ենք կպցնենք մի հատ, մի րոպե, հաջորդ տող։ Հիմա եկեք տեսնենք։ Ահա, ահա հիմա պարզ է։ Այսինքն մենք սկզբից join արեցինք եւ ստացանք տեքստը այդ առաջին, ուրեմն շարքի, հետո կպցրեցինք դա, ուրեմն վերջ այդ n-ով, հա, որը կտանի հաջորդ տող, եւ նորից կպցրեցինք այն հաջորդ, ուրեմն join արած շարքը։ Եվ խնդրեմ, մենք ստացանք սա։ Հիմա եկեք դա էլ ուրեմն կպցնենք եւս։ Գիտեք ինչ, եկեք որ ավելի հեշտ պատկերացնենք, սենց նկարենք։ Ուրեմն sense, հետո sense, հետո սրան ուրեմն կպցնում ենք նաև մի հատ էլ հաջորդ տող եւ ուրեմն նկարում ենք վերջին շարքը, որը կլինի արդեն 2-ը։ Ահա, եկեք ուրեմն սա նկարենք, տեսնենք ինչ կստանանք։ Ահա, հետաքրքիր է։ Այսինքն սա join արած առաջին արժեքն է, սա join արած երկրորդ, սա join արած երրորդ։ Այդ արժեքները մենք կպցրել ենք իրար, բայց մեջտեղը ունենալով այս գից n-ը, որպես հինա տանի հաջորդ տող, եւ այդ ամբողջ տեքստը, որը սաղ իրար կպցրած է, մենք հանձնում ենք alert-ին եւ խնդրեմ նկարվում է էկրանի վրա։ Okay, ուրեմն մենք ունենք ինֆորմացիա տախտակի մասին եւ մենք ունենք մեխանիզմ, ինչով մենք կարող ենք ուրեմն նկարենք այս տախտակը էկրանի վրա։ Okay. Եկեք այս ամենը ուրեմն դնենք մի հատ փոփոխականի մեջ։ Let board string be, ահա, ուղղակի board string կոչենք, հա, դա string-ավորված, այսպես ասած, board-ը, որը հիմա մենք կարող ենք alert անենք տախտակի էկրանի վրա։
Հիմա, եկեք ուրեմն loop սարքենք։ Ինչու loop։ Ուրեմն նպատակը այս խաղի ի՞նչ է, որ մենք ուրեմն այդ բորդը ցույց կտանք user-ին, օգտագործողին, եւ կասենք user ջան, ուր դնենք ձեր քարը։ Հա, ու user-ը մեզ պետքա տա ոնց որ որ ուրեմն որ շարքի մեջ եւ այդ շարքի մեջ որ սյունի մեջ, հա? Այսինքն մեզ պետքա երկու ինֆորմացիա, երկու թիվ։ Շարքը, շարքի թիվը եւ սյունի թիվը։ Ինչպես տեսնում եք, սա առաջին շարքն է, սա երկրորդ, սա երրորդ, չէ՞։ Բայց հիշում եք ինդեքսներով, սա ուրեմն 0 ինդեքսի մեջ է, սա 1 ինդեքսի մեջ է, սա 2 ինդեքսի մեջ է։ Այսինքն մեր ուրեմն շարքի տեղը դա ինդեքսավորված է 0, 1, 2։ Այդ ինֆորմացիան մենք կստանանք ուրեմն user-ից եւ համապատասխան տեղում մենք կգրանցենք իրանց քարը, թե դա x կլինի, թե o, հա, թե նոլիկ։ Okay, դե քանի որ բայց դա պետք է անեն ցիկլի մեջ, չէ՞, եւ ցիկլը պետք է շարունակվի միջև խաղը բրցնի։ That's what եկեք ուրեմն ստեղծենք cycle while քանի դեռ։ Եկեք infinite cycle սարքենք այս պահին։ Մի ոպը։ Անվերջական ցիկլ ենք սարքել, գիտեմ, բայց որպեսզի նա այս պահին անվերջ չպատտվի, եկեք ուղակի break դնենք վերջում, հետո այդ break-ը կհանենք, կտեսնենք ինչու։ Okay. Հիմա, այսինքն մենք պետքա user-ից, օգտագործողից երկու ինֆորմացիա։ Որ տողը, չէ՞, եւ այդ տողի մեջի որ սյունը։ Տող եւ սյուն։ Okay, դե եկեք ստանանք այդ ինֆորմացիան։ Let տող row լինի ուրեմն prompt, ինչի պլյուս, որտեվ text-ն, text prompt-ը հիշեք, text-ը վերադաշտում, դա պետքա վերածենք թվին, եւ ուրեմն user-ի հետ եկեք առնչվենք։ Dear user, please provide the value for the row. Ինչո՞ տաս մի բան, հա? Եվ արժի ուրեմն որպեսի դաշտը պետքա տեսնի օգտագործողը, որպեսի ճիշտ որոշում կայացնի, չէ՞։ Դենց որ եկեք դրանից հետո ուրեմն ցույց տանք board-ը plus board string։ Ինչո՞ տաս մի բան։ Եկեք ստեղ ուրեմն մի քանի հատ վերջ and տանք, ուրեմն այդ տեքստը մենք կտանք, հետո մի քանի հատ տող կբաց թողենք, նոր դաշտը կնկարենք։ Եվ հետո user-ից ուրեմն կվեցնենք row-ն, այսինքն շարքը, շարքի արժեքը, շարքի տեղը, հա, եւ column, սյուն։ Էլի նման մի տեքստ պետք է լինի, ուղղակի ստեղ do you please provide the value for the column, տա-տա-տա, ինչ-որ sense մի բան։ Եկեք ուղղակի այսքանը աշխատացնենք ու տեսնենք ինչ կլինի, okay։ Աշխատացրեցինք, ու էլի ինչ որ error կա, եկեք տեսնենք ինչ error-ը։ Board string is board bowered, ուղ, bowered չէ, board string, ուրա, այսա, ուպս, ահա, աշխատացրեցինք, ահա, dear user, please provide the value for the row, ուստեղ ուրեմն մենք ասենք, որ երրորդ շարքը, հա, եկեք 0 տանք, որպեսզի որոշենք այն ամենաառաջին, ամենավերևի շարքն է 0, եւ այս փաստորեն այս շարքի մեջի որ երրորդ բլոկի մեջ է մենք ուզում գրենք մեր արժեքը, եկեք ասենք 0, էլի առաջինը, որպեսզի այստեղ գրվի։ Հա, բրծավ։ Ու ոչինչ բան չեղավ։ Ինչու՞, որովհետեւ մենք այդ լոգիկան դեռ չենք գրել։ Մենք դեռ ստեղ ենք։ Okay, դե եկեք այդ լոգիկան գրենք։ Այսինքն, okay, ուրեմն board-ի row column-ը թող լինի ինչ որ մի արժեք, x կամ y, x կամ նոլիկ։ Բայց մենք չգիտենք հիմա x գրենք, թե նոլիկ գրենք, այդ ինֆորմացիան մենք պետք է պահենք, դենց որ եկենք կանք ստեղ եւ ասենք let player խաղացող եւ եկեք սկսենք ուրեմն x-ով։ Okay? Եվ ստեղ ուրեմն մենք վերագրենք player-ի արժեքը։ Այսինքն ամենասկզբից մենք կդնենք այդ տեղում x։ Դրանից հետո մենք պետք է փոխել player-ը, խաղացողը x-ից դեպի նոլիկ։ Okay? Այսինքն հիմա ասում ենք if, եթե հիմիկվա player-ը հավասար է x, ապա եկեք player-ին փոխենք դեպի նոլիկ, նոլիկ։ Իսկ հակառակ դեպքում նշանակում է player-ը նոլիկն է, մենք պետք է player-ին դարձնել x, որպեսի հաջորդ անգամ x-ը խաղա, ոչ թե նոլիկը։ Okay. Так, էլ ինչ անենք։ Okay, դե եկեք աշխատացնենք։ Ուրեմն դրա ասենք թե դրեցինք 0 0, որպեսի այստեղ նկարվի, հա, 0 0։
Էլի ոչ մի բան չեղավ։ Ինչի՞, որտեվ մենք ուղղակի այդ բորդը փոխեցինք, խաղացողին փոխեցինք ու դուրս եկանք խաղից։ Okay, դե եկեք դուրս չգանք խաղից, որպեսզի հաջորդ անգամ ցույց տանք, ինչ է կատարվում։ Բայց խնդիրը ինչու՞ա, որ եթե մենք այսպես վիճակում թողենք, այս while-ը անվերջ կպտտվի եւ մեր խաղը երբեք չի վերջանա։ Եկեք գոնե մի հատ սովորական if տնենք, if, այստեղ, if, եթե։ Որը կստուգի հետեւյալ շատ էլեմենտար օրենքը։ Մենք քարը քարի վրա իրանք չունենք դնել, չէ՞։ Այսինքն եկեք սենց անենք, եթե ուրեմն այս տեղը, որը user-ը որոշել է, հավասար չի դադարքին, դադարք արժեքին, նշանակում է մեջը կամ x-ը կամ null-ի կա, դա խախտում է օրենքի, չէ՞։ Խախտման ժամանակ եկեք դուրս գանք, break անենք եւ իհարկե alert անենք, ուրեմն not a legal move, you lose։ Հա, իրանք չունեք այդպես բանաներ ու դուք պարտվեցիք եւ break ենք անում, դուրս են գալիս։ Այս պահին միակ ձևը այս loop-ից, այս ցիկլից դուրս գալը դա խախտում անելն է։ Բայց օքեյ է։ Ոչինչ։ Եկեք փորձենք աշխատացնել։ Օքեյ, եկեք ուրեմն մեր քարը ստեղ դնենք, ուրեմն նոլիկ 0, այսինքն 0։ Ահա, խնդրեմ, x-ը հայտնվեց։ Հիմա եկեք քար ստեղ դնենք։ Դե դա ուրեմն երրորդ տողնա, չէ՞, բայց 0 1 2, այսինքն մենք պետք է դնել 2 եւ իր մեջի երկու ինդեքսը, այսինքն երրորդը, որը նշանակում է 0 1 2, երկու ինդեքսը։ Ահա, խնդրեմ, հայտնվեց նոլիկը։ Հիմա ու դնենք։ Դե եկեք հիմա խախտում անենք, 0-0-ի մեջ դնենք, որը արդեն իր մեջ պարունակում է x, որը սխալ է, չի կարելի դենս բանանել։ Բայց ոչինչ, եկեք անենք 0-0։ Խնդրեմ, not a legal move, դուք իրանք չունեք դենս բանանել, դուք պարտվեցիք։ Okay. Այդքան բան։ Հիմա ես քանը ահագին ինֆորմացիա ձեզ տալիս, թե ոնց է աշխատում այս խաղը։ Հիմա ստեղ կարելի է ինչ-որ if-ես շարել, որը կստուգեն ով է հաղթել, թե չէ։ Հարց տալու ժամանակ արժի ասել, բացի դաշտը ցույց տալուց, արժի նաև ցույց տալ խաղացողը x է, թե նոլիկ է, որպեսզի գրագետ պատասխան տա։ Այս խաղը լիքը բաներով կարելի է ուրեմն զարգացնել։ Այդ զարգացումը ես կթողեմ արդեն ձեր վրա։ Ուրեմն ես այս վիդեոյի տակ այս հղումը, այս խաղի post կանեմ։ Խնդրում եմ ուսումնասիրեք, եթե հարցեր ունենաք, գրեք ինձ։ Բայց ուսումնասիրեց հետո ես ձեզ հրավիրում եմ ուրեմն այս խաղը շարունակել եւ զարգացնել եւ դարձնել ավելի հետաքրքիր։ Մի մասը ակնհայտ մասը նա է, որ պետքա ստուգել, ուրեմն խաղը ավարտվել է եւ կամ ոչ։ Ո՞վ է հաղթել կամ ո՞վ է պարտվել։ Օրինակ, եթե մենք ուզում ենք, եթե մենք տեսնում ենք, որ ուրեմն խաղը այսպես հաղթել ենք, մենք ուրեմն օրինակ կարող ենք այդ տառերը մեծատար դարձնենք, այսինքն ասենք թե x-երով են, չէ՞, հաղթել։ Այդ x-երը մեծացնենք եւ նորից այդ բորդը ցույց տանք ու ասենք x-երը հաղթեցին։ Որտեղ ակնհայտ կլինի, որ ճանապարհով է հաղթել, հա։ Օրինակ, եթե արդեն այս ամեն ինչը հեշտ է եւ դուք բավականին արդեն առաջ եք ընկել, դու կարող ես նույնիսկ արեստական ինտելեկտ գրել սրա համար։ Այսինքն x-ը, այսինքն user-ը թող լինի, ասենք թե x, ասի ուրեմն որ սյունը, որ շարքը եւ սյունը, բայց հաջորդ քայլը դուք որոշեք։ Նոլիկի ասենք քայլը դուք որոշեք, հա, ինչ որ լոգիկայով, if-ով եւ այլն, դու կարող ես փորձեք որոշել հաջորդ քայլը։ Եվ այդպես user-ը կոմպյուտերի հետ կարողանա խաղալ։ Այդ արդեն, եթե արդեն լավ նենց առաջ հետ գնա, եթե չէ, մի մտածեք, այդ պեջի։ Այս բանը ուղղակի փորձեք զարգացնել այս խաղը ինչ որ հետաքրքիր ձևով եւ իհարկե մտցնել օրենքներ, որպեսզի խաղը ինչ որ մի պա ավարտվի հաղթողով կամ պարտվողով, օքեյ։ Հուսով եմ սա պարզ էր, խնդրում եմ նորից գրեք, եթե հարցեր ունենաք։ Կհանդիպենք շուտով, առաջում։